Մեր եթերը շարունակվում է։ Երեք մարգարայում տեղի ունեցավ բանագնացների, թուրքական եւ հայկական հատուկ բանագնացների հերթական հանդիպումը, Սերդար Քլիչի եւ Ռուբեն Ռուբինյանի հանդիպումը, որի արդյունքներով համապատասխան տեղեկատվություն հրապարակեց, ինչը շատ հատկանշական է, ես ուշադիր կարդացել եմ երկու ռելիզներն էլ, թուրքական եւ հայկական կողմից հրապարակված ռելիզները գրեթե ոչինչով չեն տարբերվում, նույն ապովանդակ են։ Ընթերցենք եւ շարունակենք։ Թուրքիայի ԱԳՆ-ն հայտարարություն է տարածել հայ-թուրքական սահմանին տեղի ունեցած Հայաստանի եւ Թուրքիայի հատուկ ներկայացուցիչներ Ռուբինյան Քլիչ հանդիպման վերաբերյալ, որտեղ նշվում է, որ հուլիսի 30-ին Թուրքիայի եւ Հայաստանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացի բանագնացները հանդիպում են ունեցել երկու երկրների սահմանին գտնվող Ալիջան մարգարանցակետում։ Ըստ թուրքական կողմի հաղորդագրության, կողմերը վերահաստատել են նախորդ հանդիպումներում ձեռք բերված պայմանավորվածությունները։ Նրանք պայմանավորվել են նաև գնահատել տեխնիկական պահանջները, որոնք թույլ կտան կազմակերպել ուշադրություն Աքիաքա, Ախուրիկ երկաթուղային սահմանային անցակետի գործարկումը տարածաշրջանային զարգացումներին համահունչ։ Սա ամենակարևոր կետն է այս հայտարարության մեջ։ Ինչպես նաև պարզեցնել դիվանագիտական պաշտոնական անձնագիր ունեցողների համար փոխադարձ վիզայի ընթացակարգերը, ասվում է հայտարարության մեջ։ Բացի այդ, կողմերը կրկին ընդգծել են իրենց հանձնարարությունը շարունակել կարգավորման գործընթացը առանց որևէ նախապայմանի երկու երկրների միջև լիարժեք կարգավորման վերջնական նպատակին հասնելու համար։ Շատ հատկանշական է եւ կարեւոր է, որ Հայաստանի եւ թուրքական ԱԳՆ-ի հայտարարությունները նույնաբովանդակ են։ Շատ կարևոր է եւ հատկանշական է, որ խոսվում է, հերթական անգամ է խոսվում կարգավորման մասին առանց որևէ նախապայմանների։ Եվ ամենակարևոր կետը դա երկաթուղային հաղորդակցության կազմակերպման հնարավորության շուրջ բանակցություններն են։ Սա, եթե ես չեմ սխալվում, մենք լսում ենք առաջին անգամ այս գործընթացի շրջանակներում, եւ սա շատ կարևոր է։ Ինչով է սա կարևոր։ Նախ ես ուզում եմ հերթական անգամ նշեմ, սա շատ կարևոր կետ է, շատ կարևոր հղում է, ես երեկ եմ խոսել այդ մասին, երբ որ հանդիպումը դեռ չէր սկսվել, որ այս ամենը տեղի ունենում լուրջ ամերիկյան մասնակցությամբ։ Եվ այդ մասնակցությունը հիմնականում ունի այն տեսքը, որ Վաշինգտոնից որոշակի ճնշում է գործադրվում Անկարայի վրա, եւ այդ ճնշումը ունի մի քանի նպատակ։ Քննարկենք երկու նպատակները այս բոլոր նպատակների միջից։ Դա Ռուսաստանին տարածաշրջանից դուրս հանելն է, եւ դա մեր տարածաշրջանով, ինչի մասին ի դեպ հերթական անգամ խոսել է պետքարտուղարի տեղակալ Ջեյմս Օբրայանը, 3, դա կոմունիկացիայի վերաբացումն է եւ նոր կոմունիկացիոն ուղիների ձևավորումն է մեր տարածաշրջանով Ադրբեջանի, Հայաստանի եւ Թուրքիայի մասնակցությամբ։ Այս առումով եւ այս համատեքստում հայ-թուրքական սահմանի վերաբացումը ձեռք է բերում չափազանց մեծ կարևորություն առաջին հերթին Ամերիկայի Միացյալ Նահանգների համար, որոնք փորձում են ստեղծել այլ ընտրանքային ճանապարհ, որը կախված չի լինելու եւ չի անցնելու Ռուսաստանի եւ Չինաստանի տարածքով, եւ այդ ճանապարհը պետք է անցնի այդ թվում նաեւ մեր երկրների տարածքներով։ Սա աշխարհաքաղաքական, աշխարհատնտեսական պրոյեկտ է, որի հիմնական հովանավորն է Ամերիկայի Միացյալ Նահանգները, որի հիմնական ինտերեսանտն է, որի հիմնական բենեֆիցիարն է ԱՄՆ-ն։ Արդյոք սա կարող է նշանակել, որ Հայաստանը այս ամենում որևէ օգուտների կամ պրոֆիտների ակնկալիքներ պետք է չունենա։ Միանշանակ ոչ։ Միանշանակ Հայաստանի համար սա անհրաժեշտ է, եւ անհրաժեշտ է առաջին հերթին անվտանգային տեսակետից ելնելով։ Մեզ համար այս ճանապարհի բացումը մեր տարածքով նշանակում է հավելյալ անվտանգություն։ Սա լուրջ անվտանգային գործոն է, որը շատ լուրջ զսպող գործիք է լինելու, զսպող գործոն է լինելու, եթե ոչ վերջնական կփակի ադրբեջանական բոլոր ախորժակները մեր տարածքի նկատմամբ։ Եվ սա հնարավոր է իրականացնել միայն մեկ դեպքում, եթե մենք տալիս ենք հնարավորություն հարաբերվել այդ թվում նաև Ադրբեջանին
արտաքին աշխարհի հետ, Թուրքիային եւ իր Նախիջևանյան էքսկլավի հետ մեր տարածքով։ Մենք չենք կարող այդ սահմանը փակ պահել։ Մենք չենք կարող այդ կոմունիկացիան չտրամադրել, որովհետեւ սա պետք է բոլորին, ոչ միայն Ադրբեջանին։ Եվս շատ կարևոր դեկատարում։ Սա, ինչպես ես նշեցի, աշխարհատնտեսական նախագիծ է, որի հիմքում ընկած է աշխարհակայականությունը եւ աշխարհակայական շահերը։ Եվ այս հարցում ԱՄՆ-ն միանշանակ միայնակ չէ։ Ես կարծում եմ, այստեղ կան կոլեկտիվ նպատակներ, կոլեկտիվ շահեր, եւ այստեղ կա շահերի համադրություն ԱՄՆ-ի, Միացյալ Թագավորության, Եվրոպական Միության մասնակցությամբ։ Սա այն բոլոր երկրներն են, որոնք շահագրգռված են Ռուսաստանի եւ Չինաստանի իզոլացիայի մեջ։ Նրանք շահագրգռված են, որ չինական ապրանքները չգան, այդ նույն չինական ապրանքները չգան Ռուսաստանի տարածքով։ Նրանք շահագրգռված են, որ կենտրոնական Ասիան բավականին լուրջ, ինչպես ասում է Ջեյմս, նույն Ջեյմս Օբրայանը, տարածաշրջան, որը ունի բավականին լուրջ բնական պաշարներ, հարուստ է բնական պաշարներով, այդ բնական պաշարները կարողանա մատակարարել նույն Եվրոպական Միության երկրներ, նույն նավահանգիստները Եվրոպական ամենաապահով ճանապարհով։ Իսկ այդ ապահով ճանապարհի ապագան կախված է այսօր հիմնական երկու հանգամանքից, որոնք փոխկապակցված են։ Դա հայ-ադրբեջանական եւ հայ-թուրքական հարաբերություններն են։ Եվ ինչպես իրավացի նշեց իմ հյուրերից մեկը, 3, ես չեմ կարծում, որ հայ-թուրքական հարաբերությունները ավելի մեծ կախում ունեն հայ-ադրբեջանական հարաբերություններից, քան հակառակը։ Այստեղ շատ կարևոր հնարավորությունների պատոհան է բացվում Հայաստանի համար, մեզ համար։ Եթե մենք կարողանում ենք վարել բանակցություններ Թուրքիայի հետ, եթե մենք կարողանում ենք համատեղել մեր ջանքերը առաջին հերթին Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ, մենք ստանում ենք հնարավորություն անել այնպես, որպեսզի հայ-թուրքական հարաբերությունների ազդեցությունը գերակշռի հայ-ադրբեջանական հարաբերությունների ազդեցությունը հայ-թուրքականի վրա եւ հակառակը։ Այսինքն սա այդ թվումն է մեզ համար ճանապարհը եւ հնարավորությունը լուծել մեր խնդիրները Ալիևի հետ, փակել Ալիևի բերանը եւ ախորժակը, որովհետեւ, ինչպես մենք տեսնում ենք, Թուրքիան սկսում է դրսևորել մի փոքր այլ կեցվածք։ Նրա կեցվածքը տարբերվում է այն կեցվածքից, որը Թուրքիան դրսևորում էր 20 թվականին, 21 թվականին, 22 թվականին եւ նույնիսկ 23 թվականին։ Եվ այո, այս կեցվածքը բերել է միջավիճակի, երբ որ Թուրքիայի եւ Ադրբեջանի միջև արդեն իսկ նկատվում են տարաձայնություններ։ Եվ այստեղ իր դերակատարում ունի միանշանակ, այդ թվում նաեւ ադրբեջանա-իսրայելական հարաբերությունները։ Բավականին հետաքրքիր իրավիճակ է ստեղծվում մեր տարածաշրջանում, իրավիճակ, որը իր մեջ պարունակում է լուծումներ, լուծումների հնարավորություն։ Եվ ես կարծում եմ, որ այս ամենի մասին առնվազն պետք է խոսել եւ փորձել վերլուծել, եւ ինչու ոչ մշակել սեփական ռազմավարությունը։ Ես հուսով եմ, որ մեր երկրի ղեկավարությունը այդ ռազմավարությունը ունի։ Մենք կվերադառնանք տաղավար կարճ դադարից հետո։